Լավագույն մարզական ընտանիք մրցույթին Խեչումյանների ընտանիքը մասնակցում է 4-րդ տարին անընդմեջ մեջ։ Տարեստարի մրցույթում ավելի լավ արդյունք են ցուցաբերում։ Մասնակցության առաջին տարում հասել են մինչև 2-րդ փուլ միայն, հաջորդ 3 տարիներին հաջողություններ են գրանցել նաև 2-րդ մարզային փուլում, 2 անգամ գրավելով 2-րդ տեղը։ Իսկ այս տարի արդեն անցել են եզրափակիչ փուլ։ Լավագույն մարզական ընտանիք մրցույթի եզրափակիչ փուլի մեկնարկը տրվել է հուլիսի 21-ին Ծաղկաձորի մարզաբազայում և տևել 1 շաբաթ։ Եզրափակիչ փուլին Հայաստանից և Արցախից 4 տարիքային խմբերում մասնակցել են 144 ընտանիքներ։ Խեչմյանների ընտանիքը մասնակցել է տարիքային ամենաբարձր 1998-99 թվականներին ծնված երեխաների խմբում և գրավել 3-րդ տեղը։ Մարզաձևերը մեր տարիքային խմբում 6 մարզա, այսինքն բոլոր տարիքային խմբերում 6 մարզաձև է, 80 մետր փոխանցումը վազքը, որքան որ հին մրցավարներն ասին, ոչ մոգի չի աջողվի 3 տարի անընդմեջ այդ խաղաձևը հաղթել, ու մենք 3 տարի անընդմեջ հաղթել ենք այդ խաղաձևը, միգուցե ոչ թե մենք ուժեղ ենք, այլ կա չէ, սպորտային հաջողություն ստացվել, չստացվել, թեկուզ մարդիկ 1000 տարվա ֆուտբոլիստ են, 11 մետրանից հարվածը կարող ընդհանրապես դարպասին չանեն, ասեմ, երևի թե լավ ստացվեց այս տարի 23 վարկյանում արինք ու յուրահատուկ իմաստով թեկուզ մեր ընտանիքի պատմության համար 3 տարի անընդմեջ տվյալ խաղը հաղթեցինք։ Հաղթանակին հասել են միասնության շնորհիվ։ Լավագույն մարզական ընտանիք մրցույթը թիմային խաղ է, իսկ թիմում ամենակարևորը միմյանց լսելու ու զգալու ունակությունն է։ Այս առումով Խեչումյանների ընտանիքը ոչ մի խնդիր չունի, նույնիսկ նրանց աղջիկով մրցույթին չի մասնակցել, իր ընտանիքի մասնակցության ամբողջ ընթացքում նրանց կողքին է եղել իր ոգեկոչումներով և պահպանել այդ միասնությունը։ Իմ կարծիքով ամենադժվարն իր գործն է, ասենք ես գիտեմ, որ ես պետք է ցատկեմ, հայ ընդհանեն կամ պետք է տվյալ վարժությունն անեմ, ես գիտեմ ինչ ունեմ, դնում եմ, դա ինձ ավել չեմ կարող, կատարողը ես եմ, չէ, բայց ինքը չգիտի ես ինչի եմ վիճակի, չէ, ինքը անընդհատ ավելին է սպասում, այն սպասում եմ ենք ինչ արդյունք ցույց կտանք իր համար, շատ ծայր է։ Ամենադեպս զգում ենք, որ ավելի ծանր է, միշտ ասում եմ, չեմ գալու, ես մի խաղը չեմ գալու, չեմ ուզում տենամ, չեմ կարող։ Մեկ էլ տենենք, մենք ինչ ենք արդեն խաղին պատրաստում ենք, ինքը հեռուց եկել է նայում։ Միքայելոց Իրան ինքն էլ նկատում է մեր թերությունները, ճիշտ է, այդ արագությունը նկատում է, բայց ամենից թերությունները խաղից հետո շատ կոնկրետ ասում է, որ որդ ինչ է կարել, ասենք ինձ համար, «Մամ ջան, դու արագ ես վազում», բայց մանր, բայց եթե հերթը գալիս է իր եղբորը, թերություն չունի։ Թեև եղբորը 16-ամյա գեղամին քույրը ոչ մի դիտողություն չի արել, սակայն ինքը գեղամը խոստովանում է իր որոշ թերությունները։ Հեշտ չկա երևի, բոլորում էլ հմտացել ենք, արդեն շատ ենք խաղացել բոլոր խաղաձևերը, յուրաքանչյուր խաղաձևում էլ կարանք թույլ տանք սխալներ, երևի վազքը արագ չեմ վազել, ու թրիշկա այնքան չեմ ցրել, ինչքան կարող էի։ Խաչումյանների ընտանիքի անդամները վստահ են, որ մրցույթին ավելի լավ կներկայանային, եթե նախապես ավելի շատ ժամանակ տրամադրեին մարզումներին։ Այդ պարապմունքի դեպքում միշտ ես եմ հետ գցում իրենց պարապմունքներից, երբ որ իրանք գալիս են արդեն, գնանք պարապմունքի, արդեն 6-ից, ժամը 6-ից, 7-ից հետո երեկոյան արդեն իմ հոգնածությունը իմ վրա զգացվում է, որ այնքան եմ այդ տնային գործերը, տնտեսությունը ինձ այնքան է հոգնեցնում, որ ես կանգնեցնում եմ, ասում եմ, եկեք այսօր չգնանք, վաղը չգնանք։ Եթե ուզենանք էլ երկար ժամանակ չենք կարող, որովհետև գիտեք, երկուսս էլ աշխատում ենք, այսինքն զուտ ժամանակ, ոչ թե ֆիզիկական հոգնածության պատճառով, այլ ժամանակային առումով մենք պլյուս դրան ունենք տնտեսություն, ունենք այգի, այսինքն ինքը ժամանակը մեզ համար լուրջ խնդիր է։ Իսկ ահա հաջորդ տարի լավագույն մարզական ընտանիք մրցույթին մասնակցելու համար Խեչումյանների ընտանիքը նպատակ է դրել անպայման լավ մարզվել, որպեսզի պատրաստ լինեն մրցույթին ավելի լավ ներկայանալու համար։ Չնայած մրցույթին այս տարվա ցուցաբերած արդյունքից էլ դժգոհ չեն։ Ինձ համար այս 3-րդ տեղի առավելությունը միայն կայանում է նրանում, որ մրցանակը ստանում ես Հայաստանի Հանրապետության նախագահի անձամբ ձեռքից։ Չգիտեմ, դա ընդհանրապես զգում են, դա չես կարող խոսքերով վերարտադրես, երբ որ նախագահի ձեռքը ծխվում է, դու բոլորի կյանքում չի, դա ասենց ասած կենսագրության մեջ, պատմության մեջ երեխը քո երեխայի, քո գնո ձեռք սեղմի, շնորհավորի ձեզ, ողջունի, ոգևորի, որ դու իր երկրի համար պիտանի քաղաքացի ես։ Էմմա Պետրոսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։